Մեծարգո պարոն նախագահ, սիրելի հայրենակիցներ, հարգելի պատվիրակներ, սա պահ է, երբ մենք պարտավոր ենք խոսել ճշմարտության մասին, խոսել պատասխանատվության մասին և խոսել մեր ժողովրդի արժանապատվության մասին։ Խոստովանում եմ ես, կգերադասեի չլինել հանրապետական։ Կցանկանայի մնալ Արցախում և այնտեղ զբաղվել քաղաքական գործունեությամբ, հենց Արցախում։ Մենք բռնի տեղահանվել ենք 2023 թվականին, երբ Արցախը ենթարկվեց էթնիկ զտման։ Այսօր իմ մտքերը առաջին հերթին իմ արցախցի քույրերի և եղբայրների հետ են։ Մենք տեսանք, թե ինչի հասցրեց այս իշխանությունների վարած քաղաքականությունը։ Վերջին տարիներին անցել ենք պատմության ամենադժվար փորձությունների միջով։ Մենք կորցրել ենք մեր տները, մեր գյուղերը, մեր քաղաքներն ու սրբավայրերը, բայց կա մի բան, որը ոչ ոք չի կարող վերցնել արցախցիներից՝ Արցախցու անկոտրում կամքը։ Արցախցին չի հանձնվել, չի հանձնվում և չի հանձնվելու, որովհետև Արցախը պարզապես աշխարհագրական տարածք չէ։ Արցախը դժգույն չէ, դրախտ է։ Այն մեր ժողովրդի պայքարի, ինքնության և արժանապատվության խորհրդանիշն է։ Թեպետ մեր բանակը կռվեց, մարդիկ իրենց կյանքը նվիրեցին Արցախին, սակայն Արցախը դավաճանվեց։ Ուզում եմ ընդգծել, Արցախը միայն 145,000 արցախցիներինը չէ, այն 10 միլիոն հայերինն է, ինչպես Շիրակը, Սյունիքը, Տավուշը։ Այսօր ես հանրապետականը մի պարզ պատճառով, ես վստահ եմ, որ այն արժեքները, որը կրում է մեր կուսակցությունը, լավագույն միջոցն են չմոռանալու մեր հայրենիքը։ Մենք պարտավոր ենք հստակ ասել. Արցախի հարցը փակված չէ և չի կարող փակվել։ Ոչ մի քաղաքական հայտարարություն, ոչ մի ճնշում, ոչ մի ժամանակ չի կարող ջնջել այն փաստը, որ Արցախը դարերով եղել է հայկական և որ այդ հողի վրա ապրել է հայ ժողովուրդը։ Դուք ով եք, որ փակեք այդ էջը։ Դուք ով եք, որ փակեք իմ հայրենիքի էջը։ Դուք ով եք, որ փակեք մեր հայրենիքի էջը։ Եվ այս ամենից հետո ասում են, որ այդ արցախցիները չկռվեցին, փախան։ Այդ իմ կռված և զոհված դասընկերները, բարեկամները, հարևանները փախան, 44 օրյայի ժամանակ և դրանից հետո 1000-ից ավել նահատակված արցախցի տղերքը փախան ու հանուն նրանց հոգիների անունից ինձ իրավունք եմ վերապահում դրանց այսօր ասելու. փախակ այստեղից։ Այսօր մեր պարտքն է կրկին բարձրաձայն ասել. մենք չենք հրաժարվում մեր պատմությունից, մենք չենք հրաժարվում մեր իրավունքից և մենք չենք հրաժարվում Արցախից, որովհետև եթե ժողովուրդը հրաժարվում է իր հիշողությունից, նա կորցնում է իր ապագան։ Արցախը ապրում է յուրաքանչյուր հայի սրտում, Արցախը ապրում է մեր պայքարի մեջ և Արցախը շարունակելու է ապրել այնքան ժամանակ, քանի դեռ կա հայ ժողովուրդ։ Իսկ ինձ համար Արցախ վերադարձի ճանապարհը, այո, անցնում է Մելիք Ադամյան 2-ով։ Ուզում եմ ավարտել Հայաստանի Հանրապետական կուսակցության ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի խոսքերով, բայց արցախցու բարբառով։ Արցախը մեր տոնն է, կար է ժամանակ ինի վերտիժեր ինի, կար է փորձություններ ինի, բայց արցախցին կուտրվլան չի, մունք հող պահող ժողովուրդ ենք, մունք մեր պատմությունը շարունակելու ենք, քանի վեր արդարությունը հալա հաղթալ չի, Արցախի էջը մզետի փակ ինելուվ չի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն